Cristofor. Ես որպես շատ կարևոր ֆուտբոլի խաղ ատեղի ունեցել, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային հավաքականը ուժ դա ցուցադրել և ես ուզում եմ մենք բոլորս կապահարենք մեր տղաներին ազգային խաղ ցուցելու համար։ Ես որպես քաղաքացի իրավունք ունեմ ձեզ հարց տամ։ Իհարկե։ Շնորհակալ եմ ձեզ, շատ շնորհակալ եմ ձեզ, ձեր վստահությունը պայմանում եմ տեսեք մի րոպե ես, բայց մի բան ասեմ, արդեն ընթացքով պետք է զրուցենք, էլիքը զրուցենք, բայց դուք ասեցիք, որ կլսեք իմ ասածը, բայց չկանգնեցիք, երկու բառ խոսեք, դուք ասեցիք, որ կխոսեք երկու բառ, բայց չխոսեցիք։ Դուք նոր խոսում էիք, դուք նոր խոսում էիք։ Մի բաներ ասեմ, չէ։ Չի խոսում, խոսել ինես։ Խոսեց, ասեց, կխոսեմ ու չխոսեմ։ Անտացքում ասեց, քայլելու ընտացքում ասեց։ Եթե քաղաքից եք հարցնել, ընթացքում խոսենք հարցերը։ Էդի մի վարկյան, էդի։ Թաղապետ արվել եմ աշխատել, համայքով եմ աշխատել։ Երկու-երեք ամիս։ Որտեղ եք աշխատել։ Կանաչապատման բաժինը, ավանդը։ Ինչի՞ եք աշխատել։ Ինչի համար, որովհետև ես Տիգրանը առավոտ ժամը 6-ին գցելու եմ գործի, ուղղակի մի քիչ այդ կամ են։ Եթե ինձ ասում ա, որ պետք ա գար ժամ ինի, ստորագրես, որ ներկայացնես։ Ծղված ժամ, ճանապարհ տվեք, թող անցնի։ Ստորագրես, հա։ Դուք նոր ասում եք մանկապարտեզների մասին, թույլ տվեք էլի, դուք ձեր անձնականն եք անում, եկեք մի հատ ընդհանուր խոսենք, հա։ Դուք նոր ասում եք, որ Թորնիկը եկել է ձեզ տեսնել։ Արտո յախշիկ։ Ոնց էս։ Որպես գնամ, տեսնեմ, ընտրեմ։ Այսա, դեր մարդկանց մեջ էլի չեք խոսում մարդկանց էլ։ Դեր մարդկանց էդ կայլում եք, բայց չեք ուզում ես էդ շպվել։ Ամեն մեկը իր անձնականը սայան։ Ուր այդ հը երկուսը գոն է։ Ինչ եք ուզում ասել։ Ինչ որ ուզում եմ ասել, ես չգիտեմ ովովա։ Չեն թողում, որ ես հարցնեմ, դուք նոր ասում էիք, որ քանի հատ մանկապարտեզ եք կառուցելու, քանի հատ դպրոց եք կառուցելու, ես ուզում եմ հասկանամ, քանի դուք արդյոք հիմա այս պահին կարող եք ասել, քանի դպրոց, քանի մանկապարտեզ թողել եք թուրքերին, քանի հազար հայ մնացել է անտուն, այդ հարցերը, ինչու ձեր ԿՊ-ն, երբ որ եկավ առաջինը ցեղասպանության տնօրենությանը փոխեց, ինչի էներգետիկայի նախարարությունը փակեց, ինչի մեկ վարկյան, ինչի փակեցիք գյուղատնտեսության ստրատեգիկ, ես ուզում եմ, որ դուք լսեք, ենտեղ կանգնել, չէ, որ դուք պետական այր եք, դուք պետք է սովորական մարդկանց հետ խոսեք, այսինքն ես, եթե սովորական մարդ եմ ձեզ, ոչ հաճելի հարց եմ տալիս, հա, դուք ուզում եք խոսել միայն այն, ինչ որ դուք եք ասում, դուք ուզում եք միայն ասել, ինչ որ դուք եք ասել։ Սայա, ԿՊ-ի դեմքը հրմշտելով, ոչ մի հարց չուզեց լսել, ես պրովոկացիա չեմ անում, ես իմ ազգի մասին եմ մտածում, ի տարբերություն ձեզ, կանգնել եք ասում եք, թե իբրև թե դպրոցներ ու մանկապարտեզներ եք հանձնել կառուցելու, բայց քանիսն եք տվել թուրքին, այդ թիվը ասեք, ասեք ինչի եք փակել էներգետիկայի նախարարությունը, ինչի եք փակել գյուղատնտեսության, դուք եք փակել, հենց եկաք ու փակեցիք, ինչքան ստրատեգիկ օբյեկտներ կա, դուք բոլորը փակեցիք,
ցեղասպանության թանգարանի տնորենությանը փոխեցիք, ոչ մի բան չի կարել, որ լավ լինի մեր երկրի համար։ Եվ այսօր ամենակարևորը ինչի է կարկելում, ինքը եկելա մարդկանց հետ շփվելու, ինչի է կարկելում։ Ամենակարևորը, հայեր ջան, լսեք, կարգախոս է իրանց, ասեք կանենք, էլ ինչ մնաց, որ իրանք ասեն թուրքին, այո, դուք ձեր մասշտաբով հաշվեք, ինչ կան, ասեք էլ ինչ պետք է թուրքը ասի տուր, որ իրանք անեն, թուրքը ինչ ասելա, դուք արդեն արել եք, և դա ձեր կարգախոսնա, ասեք անենք, և այդ կարգախոսով դուք մեզ եք դիմում, դուք թուրքին եք դիմում, դուք թուրքին եք դիմում, ասելով ասեք կանենք, և թուրքը ինչ ասելա, դուք արդեն արել եք, էլ չգիտեմ, Երևանն էլ պետք է տակ, որ անեք, հա, սա է ձեր կարգախոսը, և չուզեցիք ինձ հետ խոսել, իսկ դուք տիկին, ինձ ասում եք ինչքան են ձեզ վճարել, հավանաբար, որովհետև դուք առանց փող չեք խոսում, հասկացաք տիկին, դուք առանց փող չեք հոշվում, դրա համար ձեր մտածելակերպը նման է, ամոթ բոլորիդ, ով որ ԿՊ ընտրի, թուրքի հետ ուզում է դառնա հպատակ, մարդիկ ԿՊ չընտրեք, ԿՊ-ը ինչ ընտրեք, սրանք մեզ թուրքերին են տալիս, ու ասում են ասեք կանենք, ամոթ ձեզ, էլ ինչ պիտի թուրքը ասի, որ անեք, ամոթ ձեզ, մոտեցա խոսեմ, չկանգնեցիք, որ խոսել, միայն հրմշտոլով կողքի տվեցիք։